Քայլերի համար։ Ինչ եմ արել ես նոյեմբերի 9-ի լույս 10-ի չարաբաստի գիշերվա, չարաբաստի սև փաստաթղթի փաստաթղթի հետ ծանոթանալուց հետո, երբ որ բոլոր շարքային քաղաքացիների նման ես էլ այդ ամենի մասին իմացել եմ մամուլից։ Ես հաջորդ օրը գնացել եմ Արցախ, հասկանալու ինչ է տեղի ունենում, ինչ կարող ենք անել, եւ արդյոք այդ փաստաթուղթը որևէ կերպ հնարավոր է խմբագրել, վերախմբագրել կամ որևէ բան կարող ենք արդյոք փոխել, թեկուզ ժամկետների մասով։ Հանդիպել եմ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Դաժան տեսարանների իհարկե ականատես եմ եղել, եւ թերևս դրանք նկարագրելու չեն, թե ինչքան ցավ կար բոլորի մեջ, որ մենք կորցրել ենք հայրենիք։ Որոշ մասը կորցրել ենք ռազմաճակատում, որոշ մասը կորցրեցինք փաստաթղթով։ Այնուհետև հանդիպել եմ Հանրապետության նախագահին, հանդիպել եմ Հայաստան Հանրապետության վարչապետին, մեր հոգևոր առաջնորդին, այսօր հյուրընկալվել եմ Ռուսաստանի Դաշնության դեսպանին Հայաստանում։ Այսինքն փորձել եմ անել հնարավորինս, ինչը որ կարող էր ինձանից կախված լինել, որպեսզի հասկանամ, կարող ենք մենք այսօր այս իրավիճակում որևէ բան խմբագրել, վերախմբագրել։ Ցավոք սրտի ունենք այն, ինչ ունենք, եւ եթե շատ իմ գործընկերների համար հայրենիքի կորուստը իրենցից հեռու է, ես այդ հայրենիքի կորուստը ուղիղ իմ մաշկի վրա եմ զգում, որովհետև Քելբաջարի շրջանի ամբողջական հանձնումից հետո իմ սիրելի եւ իմ ծննդավայրը Վարդենիսը 36 գյուղերով ըստ էության հայտնվելու է ամենավտանգավոր գոտում, ու ես չեմ կարող այդ մասով եւ չէի կարող լռել։ Ես նաև ուզում եմ ասել, որ կայացրել եմ խմբակցությունից դուրս գալու որոշում, իմ քայլը խմբակցությունից, ես դիմում արդեն ներկայացրել եմ, եւ այդ քայլով ես փորձում եմ իմ բողոքը հայտնել այս ամենի դեմ, իմ կորցված հայրենիքի դեմ, իմ անորոշության եւ իմ անկարողության համար, որովհետեւ ես լինելով փաստորեն պատգամավոր, ընտրված լինելով այդ մարզից, ես չեմ կարող եւ չունենալով մանդատ որևէ կերպ իմ հայրենիքի սահմանները վտանգելու, ես փաստորեն փաստացի իրենց տալիս եմ վտանգված հայրենիք։ Չէի ցանկանա, բայց ունենք այս իրավիճակը, եւ ես չէի կարող ուղղակի ոչինչ չանել եւ նստել սպասել ինչ է լինում։ Ինչ վերաբերում է, քանի որ ժամանակը սուղ է, փորձեմ ամփոփել, ինչ վերաբերում է ներքաղաքական իրավիճակին կամ իմ հետագա գործունեությանը, ես ուզում եմ հայտարել, որ ես քաղաքական որևէ օրակարգ չեմ սպասարկում, իմ օրակարգում բացառապես իմ հայրենիքի շահն է, եւ իմ հայրենիքը այսօր գտնվում է վիրավոր, ծանր, վիրավորված արժանապատվությամբ եւ փաստաթղթով թշնամուն հանձնված վիճակում։ Սա աններելի է ուղղակի։ Ես չգիտեմ այլ կերպ ինչ կարող եի անել։ Իհարկե կարող էի պատգամավորի մանդատից էլ հրաժարվել, բայց դա չարեցի իմ շատ գործընկերների եւ ավագ գործընկերների, ինչպես նաեւ արցախցի շատ ինձ համար հարգարժան մարդկանց խնդրանքով։ Ես կարծում եմ, որ այսօր լավ, շնորհակալություն։